Սիրելի հայրենակիցներ, ողջունում եմ ձեզ։ Շնորհակալություն եմ հայտնում յուրաքանչյուրիդ այս ցուրտ օրով այստեղ գալու համար։ Ես վստահ եմ, որ այստեղ գալիս է այն մարդը, ով անտարբեր չէ։ Ես ուզում եմ նաև ձեզ տեղեկացնել, որ այսուհետ երբ մենք կօգտագործենք հայ բառը, ես խնդրում եմ մեր ազգային փոքրամասնություն հանդիսացող մեր եղբայրներին դա չընկալեն իրենցից տարաբաժանում, որպես հավաքական հասկացություն մենք իրենց էլ ենք ներառում, որովհետև իրենցից շատերը իրենց կյանքի գնով պաշտպանել են մեր հայրենիքը։ Եվ պաշտպանելու։ Տեսեք, մեզ տարբեր թեմաներով միշտ շեղել են, նախկիններ և ապագա, ուր մնաց ներկան, մեր ներկան չկա, սիրելի հայրենակիցներ, ներկան չենք տեսնում, մենք այդ ներկային ենք ուզում տեր կանգնել, այս պայմաններում, միգուցե պետք է մենք հիշենք, որ մենք հայ ենք, և երևի թե ամեն անգամ մեզ ինքներս հիշեցնելով հասկանանք, որ մենք Հայկ Նահապետի սերունդն ենք, ով բաբելոնյան աշտարակի շինարար Բելին Նեբրովթին հաղթեց, ավելի հզոր ուժի սատկացրեց։ Մենք հայ ենք, ես առաջարկում եմ մենք գոչենք, ես հայ եմ, ես հայ եմ, ես հայ եմ, ես հայ եմ, խնդրում եմ հիշեք, հիշեցրեք ձեր կողքիններին, որ մենք հայ ենք։ Հիմա, սիրելի հայրենակիցներ, արդեն սկսել են մեզ քննադատելու, վարկաբեկելու հետաքրքիր գործընթացները, ընդ որում, թե իշխանության կողմից, որը հասկանալի էր, և ցավոք ընդդիմադիր որոշ ուժերի և գործիչների կողմից։ Սա նշանակում է, որ մենք ճիշտ ճանապարհին ենք, և մենք խառնել ենք շատերի ծրագրերը։ Եվ տեսեք, ինչ էլ մենք խոսենք այստեղ, ով կասի ես ճշմարտախոս եմ, մենք լավն ենք ասելու, եկեք ազնիվ լինենք, մենք մարդուն եկեք ճանաչենք գործերով, մենք հոգնել ենք խոսքերից, մենք այդ խոսքերի գերին ենք դարձել, և եկեք գործերով չափենք մարդուն, ծառը պտուղից են ճանաչում, հիմա, ինչ ենք մենք ասում ձեզ, մենք ներկայացնում ենք 3 պահանջ, առաջին, կանխել սահմանագծման և սահմանազատման հակահայկական ծրագիրը, այդ թվում պահանջելով հրապարակել ստորագրման ներկայացված փաստաթղթերը, երկրորդ, թույլ չտալ միջանցք տրամադրել թշնամուն, երրորդ, պահանջում ենք, որպեսզի Հայաստանի իշխանությունները լիարժեք զինեն առաջնագիծը և պաշտպանեն մեր երկրի տարածքային ամբողջականությունը։ Հիմա, այս 3 պահանջի հետ, որ մի քաղաքական ուժը համաձայն չէ, այսինքն մենք վատն ենք, ընդունենք վատն ենք, եղբայր, մենք այս պահանջն ենք ներկայացնում, հարգելի ընդդիմադիրներ, մենք ձեզ մրցակից չենք համարում, մենք վերկուսակցական շարժում ենք հիմնել, սա վերկուսակցական է, եթե դուք այս կետերի հետ համաձայն չեք, դա լրիվ այլ խնդիր է, քննադատեք մեզ, վարկաբեկեք, միևնույն է, սա է մեր պահանջը։ Ես ուզում եմ նաև կոչս ուղղել իշխանության կազմում գտնվող այն մարդկանց, որոնք իրենց հայրենիքը սիրում են։ Վստահ եմ կան այդպիսի մարդիկ, շատերը իրենք իրենց համոզել են, ներշնչել են, որ այս ձախորդությունները մեր երկրի, դա ինչ-որ միստիկ ուժերի կամ ինչ-որ վատ չար մարդկանց պատճառով է, ոչ թե իրենց ղեկավարության
ապաշտոր կառավարման։ Դիցուք այդպես է։ Հարգելի հայրենասեր իշխանավորներ, այս 3 կետերը, եթե դուք պահանջեք, սա հայրենանպաստ կետեր են։ Ոչինչ չի խանգարի ձեր լիազորությունների շրջանակում պահանջեք սա, պահանջեք, որպեսզի նա կատարի այս կետերը։ Տիկին Տոնոյանը նշեց, ես ուզում եմ պնդել, մենք այստեղ ենք հրավիրում Նիկոլ Փաշինյանին, լայվի փոխարեն առաջարկում ենք հենց այս ամբիոնից գա պատասխանի մեր հարցերին։ Մենք հարցեր ունենք իրեն ուղղելու։ Ինքը ցույց է տալի որպես ժողովրդական գործիչ։ Ինքը չպետք է խուսափի ժողովրդից։ Պահանջում ենք Նիկոլ Փաշինյանին գա այստեղ եւ պատասխանի մեր հարցերին։ Եթե խուսափեց, մենք մեր հետևությունները կանենք, մեր հետագա գործողությունների մեջ էլ նկատի կունենանք։ Առաջարկում եմ վանկարկենք դուրս արի։ Դուրս արի։ Դուրս արի։ Դուրս արի։ Դուրս արի։ Տեսեք այս բառերը դուրս արին։ Երկու իմաստ ունեն։ Երկու իմաստով էլ դա հասկանում ենք եւ պնդում։ Հարցերից մեկը հիմա հնչեցնեմ, մնացածը եթե գա, չնայած խիստ կասկածում եմ։ Մեկ հարց եմ հիմա ուզում հնչեցնել, շատ հարցեր ունենք։ Մեկը, ինչու է նա հրաման տվել նոյեմբերի 9-ի փաստաթղթից հետո Զանգելանի, Քաշաթաղի, Որոտանի այդ հատվածները Ադրբեջանին հանձնելու մասին, այսինքն հրաման է տվել, որ զորքերը հետ քաշվեն։ Նա դա խոստովանել է ազգային ժողովի ամբիոնից։ Հարց. Ինչու? Ինչու երբ կար ստորագրված փաստաթուղթ, որտեղ դու չպետք է քո զբաղեցրած դիրքից հետ քաշվես։ Ինչու ես այդ կարևոր հայրենիքի մեր այդ կտորները, այդ տարածքները տվել ադրբեջանցուն։ Ինչու? Շնորհակալություն։